하게만 계속하여 살펴시더니 아무나 지냈어. Mother's Day կապակցությամբ մի հատ սիրուն համող շքեղ տորտ պատրաստի, մենք էլ նայենք, առիթից օգտվենք, սովորենք։ Ինքն էլ չի հրաժարվել մեծա հոգաբար եկել է։ Հիմա ի՞նչ ես անելու այսօր, սիրելիս։ Սպանջը մի րոպե մատ արագացան, որտեղ առաջի հարցը լինելու է։ Խնդրում եմ այս տորտի բաղադրատոմսը, սպանջի այս սրա շերտերի ներքևում հղումը կդնեմ, ճիշտ նույն բաղադրատոմսն է, որով որ բոլոր հայուհիներս պատրաստում ենք։ Մնացածը պատմի։ Օքեյ, հիմա օգտվելու ենք երկու կրեմ, պատրաստելու ենք քեյքը բոլոր մայրերի համար, իմ մայրիկներ, իմ տատիկներ, ջահել մայրիկներ եւ մեծ մայրիկներ ու տատիկներ։ Մեծ մամերի։ Բոլորերի համար անում ենք այս քեյքը, բոլորը պիտի կարողանան շատ հանգիստ տունը անել։ Ես պատրաստ եմ բոլորիդ քեյքերին թվանշան տամ։ Արեք այս քեյքը Mother's Day-ի առիթով։ Օ, իմ Instagram-ը դնեմ, սպասի։ Իր Instagram-ը ներքևում կդնեմ, ով պատրաստեց տորթը, թող դիրեկտով Elaine նկարուղարկի, ինքը գնահատականը կդնի։ 1-2-3։ Ամենաբարձրը ո՞րն է լինելու գնահատականը։ 10։ 10։ 10-ը լինելու, հույսով եմ ոչ 1-1-2-ը, ոչ թե հույսով եմ չի լինի տենց մարդ, որ 1-ի կամ 2-ի կամ 3-ի կանի, բոլոր 10-ի կանի։ Քեյքը շատ հեշտ է։ Շատ սիրուն է, մինիմալ կրեմա, մաքսիմալ շքեղություն է լինելու այսօր մեր մայրերի համար, հատուկ մեր մայրերի համար կարմիր գույնով, քեյքով, բլուզով գնում եմ։ Կարմիր գույնով։ Հա, օքեյ։ Հիմա ներսի կրեմն ենք պատրաստում, ժողովուրդ ջան, heavy cream ենք դնում։ Heavy cream ենք դնում։ Բարձր յուղայնությամբ։ Այստեղ ընդհանրապես ոչ մի համ չկա։ Ինքն էլ մի քիչ երկար է խփում, քանի որ ինքը սերուցք է։ Արի մի քիչ էլ շատացնենք, թող հայ բնավորությունն է, թող շատ էլ մի քիչ չլինի։ Թեթև կրեմ։ Այդքան էլ թեթև չի, էսի ավելի թեթևա, քան թե heavy։ Դե որպեսզի կարաքային չի դատի ունենա։ Հա, տենց կարաք չի, բայց ինքը էս մի կրեմից ավելի յուղոտ է, որովհետև սա ընդամենը հիմա մեր հայկական լեզվով որ բացատրեմ, այսի ընդամենը ոնց որ թան ու մածուն շիճուկ է, այսի մենակ իրար թանն է, այստեղ իրա յուղն է։ Հիմա մենք աշխատում ենք յուղը ներս, սա էլ արդեն վերևը դիզայն կանենք, բայց էլի քիչ ենք օգտվելու սրանից։ Օքեյ, ես անջատեցի, որ լսվի քո ձայնը։ Օքեյ, համիստորեն ցածր խոսում ես։ Օքեյ, բարձրացեցին գնաց։ Գնաց։ Ստաղի ունի, որ եթե խպվեք չափսում ես ենց, եթե մի քիչ շատ խպեցիր, կփրթվի իրա ուրը կարակում դարնա։ Եսի շատ նուրբ կրեմը, հասկացար, բայց եթե եսի երկար խպես, ինքը կպինդանա, կպինդանա ու կդարնաս են շատ պինդ ինչ-որ պլաստրին։ Համհադրանը չի չմեք։ Բայց սա պիտի այդ վերջի պահում անպայման դասին ալի։ Հա, գիտեն, ինքով ավելի լավ կզգաք, որ հասել եք։ Սրան կարող է չվստահեք։ Այդ շոկոլադն է սենցնո։ Շոկոլադը շատ նույն շոկոլադա։ Հա, 30 վայրկյանից ավելի դնում ես, ինքը վառվում է։ Այո, բոլոր շոկոլադներն են, եթե ավել գնաց վառվում է։ Դարք չոկոլադը դիմանում է։ 1 րոպե։ Ուզեցի գոլոշու վրա անել։ Չէ, չէ։ Ինքը հենցստեղ իրան պիտի հանացնենք։ Արի մի հատ կթափվի։ Կթափվում։ Սիրով։ Սպաչուլատան թե գթալ։ Չէ, գլա ես ունեմ, արի գթալը վանենք։ Անենք։ Շոկոլադն ենք հալեցնում։ Օքեյ, շոկոլադը պատենք մեր տորթը։ Այո։ Այս էլ չէ։ Ահա խմեցի ձեր սուրճը։ Կողմ։ Ես ոչ երկրորդ սուրճը խմած չեմ լինում, կամ երրորդ։ Չես խմել։ Դու ես ո՞ր երրորդը խմել ես։ Ես ժամը 5-ին։ Ոնց է, ես արդեն երրորդ, չորրորդն եմ։
Սա էս պիտի մի հատ լավ հալացնում, մի քիչ է, մի քիչ է, բայց քանի ինքը սենց ջրի կա, ինքը ճիշտ իրավիճակում է, բայց եթե ինքը պնդացավ, ուրեմն բառել եք էլ մի շարունակեք, հիմա մենք չենք կարող բառել, ձեզ ասում է, մենք չենք կարող բառել, մենք շատ նուրբ զգույշ հալացնում ենք, այդ իսկական շոկոլադա թե candy melt, թե մյուս տեսակներն ա, էս հենց քո զելանդական կոշիկի չոկլետն ա, շատ բարձր որակի չոկլետ ա, շատ լավն ա, շատ լավ գույնը բռնում ա, ներկվում ա, հա ու շատ համով շոկոլադա, ու իմիջայլոց հարգելի բարեկամներ, օգտվելով ավիթից, մեր սիրելի Էլան պատվերները վերցնում, արդեն գիտեք, հմուտ, փորձառու, պեստրի շեֆ է, Mother's Day-ի առիթով, Էլան, եթե կոշիկ եք պատվիրում, մի զույգի, մի զույգ կոշիկը, մի հատիկ կոշիկը, նացյակի ասում եմ մի հատիկ, որ չմտածեն, կոշիկը երկու հատով ա լինում, զույգով չսպասեք, բայց կոշիկի պատվերի դեպքում մի հատ շատ հետաքրքիր, օ սիրում, հետ տորթի նկարը կուզեմ ցույց տամ երեխեք, տորթը նվեր է տալիս, բայց միայն մայրերի օրվա զեղչ է, դա ավելի ճիշտ օֆը, օֆը հայրեն ո՞նց ենք ասում, հարգելի բարեկամներ, միայն մայրերի օրը ես նվեր եմ տալիս այդ քեյքը, այդ մայրերի, ու մայրերի համար, որ կոշիկ կգնեն քեյքը, անվճար, այո, նվեր, նվեր, հա, նվեր, նվերը անվճարը չի, երբ ես տորթի նկարն եմ ուզում ցույց տամ մարդկանց, նա տես գեղեցկությունը նայեք, Էլա ջան, գույնը կապ չունի, չէ, իրանք են ընտրել, ու թե դու ինչ գույն կուզես կնվիրես, իրանք ինչ գույն ուզեն, հետ գույնի, նվերը, նվերին ես եմ ընտրում գույնը, նվերին Էլանա, կոշիկը դուք եք ընտրում, Էլա, հետաքրքիր հարց ունեմ, կոշիկները քո Instagram-ի գույներով իրանք են դիզայնը ընտրում, թե դու ես ոնց որ առաջարկում, դիզայնը իրանք այդքան չեն ընտրում, որովհետև մենակ զանգում են, ասում են կարմիր, գոլդ, կոշիկի գույնը կտրում, մամայի սիրած գույնը, ասենք իմ երեխեք հետը պատվիրեին, կարմիր կոշիկ էին պատվիրելու, ասացս Էլայի համարը ներքևում տեղադրելու են, մայրերի օրվակապակցությամբ տենց լավ բանը առաջարկում, կոշիկը գնում եք, տորթը անվճար գալիս է 10 հոգանոց տորթը, այսինքն 10 հոգով կարող եք հավաքվել, մայրերի օրը նշել, վերջում եք դեսերտ ուտել, լավ է, խառնեցիր, արդից օգտվեցիր շաքարի փոշին, սպաչուլա չես ուզում տամ, ուրենք դրել էդ, բերեմ, ես ու հետ կա, հա, իհարկե, տակից ա ճշտային մոտ, ես մեծ օր դրեցի, հաղա մեքենան, այն լեղ չեր, մենք եկանք մետար մի բան ասում, ես տրամասին ա խոսքը, հա, դա ոչինչ չէ, դեռ չեմ ուզում, սովորական սերուցքով կրեմա քաղցրությունը ըստ համի վանիլին չի դրել, համը, ուզում ես ոնց որ, մայրերի օրն էլ կտրելու եմ ես տորթը, Էլա ջան, մայրերի օրը մայրիկ ալիքում, ուղիղ եթեր եմ անելու ու կտրելու եմ մայրերի օրվա նվիրված քեյքը, Քեյքը, լավ էր, հասկացապաստորը ես կրեմով են անում բոլոր տորթերը, համակյա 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 դիզայնի համար է, իմ համար ես, ինքս մենակ օգտագործում եմ իրան որպես դեքորեյշն, այսինքն մենակ վրի թափի վրա, հա, բայց ներս է, սկրեմը երբեք չեմ օգտագործում, ասկացաչի, իրը ես նախնդրում իմիջայլոց տորթերի համար, իմ մոտ լ իմ սա սպանջերը, ամեն սպանջերը, մեծ վանիլները, 55, 55 առամ ես վերջի անգամ, ու դու սկսել ես, արդեն մենք ընգել ենք վանիլայի գներն ենք քննարկում, բարպետը առագարակ մայրական տորթեր սկսել է,
Ամոր կրեմը եզրերին դրեց, էլա չես թրջում սպանջերը։ Միատ կախնիք ասեմ, սպանջերը արդեն թրջել այն հաշատ։ Այդ ու գաղթնապահ։ Ես սիրում եմ, եվ որ կրեմը ես ծեղովա։ Ասինքն ինքը հատար թրջիչ լինի այս կարգը։ Իմ երկու երեք համի են լինում։ Այո։ Գնացինք, մեր սպանջերը թրջելա իմ սիրելի Մարիթան։ Քո աշակերտուհին։ Իմ աշակերտուհին։ Օգո դասերից ես ուզում եմ մի քիչ մեր հետևորդներին տեղյակ պահեմ, հատկապես Լոս Անջելեսաբնակ հետևորդներին, Էլան։ Էլա, մի հատ ուզում եմ քո մասին մի քիչ գիտես ինչ անենք, մարդկանց պատմենք, ինչքան գիտելիքներ ես դու ստացել տարբեր երկրներում իմիջայլոց, իմջերոց Էլան 6 լեզվի է տիրապետում, երբ դու քո մասին ավելի լավ կպատմես, որտեղ ես սովորել, ինչ սերտիֆիկատներ ունի, ինքը դասերել է տալիս, դասավանդում է, կարող է ձեզ վերածել ամենահմուտ պեստրի շեֆի։ Բոլոր գտնվում են Հունաստանում, այդտեղից գիտեմ հուներենը։ Շարունակ եմ։ Վրաստանում մեծացել եմ, դպրոցը ավարտել եմ, այդտեղից գիտեմ արդեն վրացերենը։ Ռուսերենը ռուսախոս ընտանիքի մեջ եմ մեծացել։ Ուզած, չուզած ռուսերենին էլ ապերապետում։ Օքեյ։ Երեք։ Հեղին, կարծեմ չփոթվեցի 5 լեզու իրը։ 5, դե որտե՞ղ 5 ընդդրվեց, մի բան կմտածենք, ասա։ Սպասի։ Կպարապես, անգլերեն էլ գիտես, 4-ը ծալեցի, հայերեն էլ գիտես, 5-ը ծալեցի։ Հա, 5 էր։ Ինչ ու հետ լեզու չգիտես, 6 եմ ասել, մի բան ասա։ Իսպաներին հասկանում եմ, որովհետև ունեմ իսպանա մեքսիկացի շեֆ պեստրիներ, որ հետները աշխատում եմ։ Պեստրի շեֆեր։ Հա, իրանց լեզվով եմ հասկանում։ Այո, մեր բազմա տաղանդաշատ Էլան է, ընպես որ իրան վստահությունը ոչ ոք չունի։ Մի հատ գաղտնիք եմ ուզում բացեմ, քեյքի սիրահարներին, ովքեր ուզում են, որ քեյքեր սարքեն։ Անայջան ուշադիր գաղտնիքա բացում։ Պարտադիր չի, որ դուք մի տեղ սովորած լինեք, մարդիկ գալիս են ասում են Էլա ջան, ոչ մի տեղ չենք սովորել։ Ես նաև տունից իմ ինպես։ Պետք է ամենալավ բանն է, ժողովուրդ ջան, պետք է գործս եք, մնացածը կլինի։ Գործը, որ սիրեցի, այլ ուրիշ բան պետք չի։ Ու շատերն են իմ աշակերտներին էլ ես ասել եմ ու էլի եմ ասում, եթե ինչ-որ մեկը ցանկանա, որ գա։ Ունեմ խորացած դասեր։ Բացի խորացած դասերի դնում ենք master class-ներ, այսինքն ինչ-որ մի բանի դաս ենք տնում, այ հիմա ես ունեմ դաս հունիսի 25-ին է, հունիսի 25-ին դաս ունեմ, կոշիկի դասա, բայց ոչ չակլետի կոշիկ, ժողովուրդ ջան, ֆոնդանտի կոշիկ, տալիս եմ լեկալները, սովորեցնում եմ ոնց հանեք մոլդը, ինչպեսի սիրուն կոշիկներ ստանաք, գույներն էլ կբացատրեմ, ամեն ինչ շատ լավ կստացվի ձեր մոտ։ Համեցեք, գաղտնիքներն էլ անպայման բացատրում եմ բոլորին։ Հեռախոսի համարը ներքևում լինելու է, ամենտեղ էլ այ հեռախոսի համարը դրված է։ Դասին գրանցվելու համար զանգահարեք, տեղերը սահմանափակ վստահ են։ Այո, որտեղ որոշ խումբ կա, որ չեմ կարող ել ավել մարդկանց հետ աշխատեմ, այդ որոշը ես մի օր ես եմ գնալու այդ դասերին։ Ոնց հետաքրքրասիրություն։ Դե ինձ հիմա ոչ ես անում ես հավեսից գալիս ես, կնայեմ։ Կնայի։ Ինչ է սովորեմ, էլի լավ է։ Այս ամեն մի շարքը ոնց ուզեցի հավաքեցի, այսինքն իմպրովիզացիա արեք, ինչքան ֆանտազիաներ դնեմ, աշխատեք 2-3 սպանջերով, տարբեր սպանջերով, եթե իհարկե գիտեք տարբեր սպանջել թխել։ Սովորաբար գիտեն վանիլա, չոկլետ, բայց ես ունեմ մոխա սպանջել ունեմ։
Մոկա սպանջել ունեմ, Անահիտ ջան, որ ուզես։ Մոկա սպանջի դա սպանջի։ Չէ, սպանջերի։ Անահիտ։ Ռեմբո սպանջ ունեմ։ Ռեմի դասա ուզում։ Ռեմբո սպանջ ունեմ։ Ռեմբո սպանջ։ Ռեմբո ունեմ, իմ ռեմբոները ամեն մեկը իր գույնի մեջ, հա։ Օ։ Հա։ Ես ամեն մեկը ոնց որ իր գույնի մեջ, իր flavor-ով։ Հասկացա՞ս։ Ու ռուլետներ են, Rainbow Roulette-ա կոչվում, որոշ մարդիկ ուղղակի գնում են ուրիշտեղ, բայց ուրիշ բանի հետ գործ չունեն երեխեքը։ Չէ, ուրիշ բանի հետ գործ չունի, Rainbow-ն ծիածան։ Երեխեքը, երեխեքը սիրում են այդ Rainbow Roulette։ Հա, երեխեքը սիրում են։ Տարբեր գույնի ռուլետներ, ամեն գույնը իր համ ունի, կարմիրը ստրոբերին է, կանաչը պիստաշյոն է։ Հիմա դրա մի բացի գաղտնի, Rainbow սպանջի դասար է։ Հա, կանենք, էդ էլ կանենք, հիմա Դե դա արդեն սկսի մման հա դաս չի։ Դա արդեն դաս չի։ Դա արդեն դաս չի։ Սա հիմա էսի քսեցինք, հիմա փակում ես կողքերը։ Դեհանում չի թողան։ Էդից։ Հայ, հանգես ինձ։ Էս պինդ կրեմը որ փագենք, մեջը ինչքան էլ թույլ լինի միջուկը։ Էս պինդը պահելու է։ Պինդը պահելու։ Բայց քանի որ այն անգամ ասեցիր, ոյ աստված, էս ինչ շատ բարձր քեյք է։ Շրամար, քո կարծիքով էս ցածր քեյք է, հա՞։ Հա, որոշեցի իմ քեյքերի ամենացածրներից մեկն է ես։ Այն 10 հարկանի, ես ոնց որ 5 հարկանի ավելի։ Հա, էս էլ։ Մի խոսքով։ Հա, ասեցի դուք չեմ սիրում, չեմ սիրում, ասում եմ, ինչ որ մեկը գրել տնաշ են, ասում ես չես սիրում, չես սիրում, ու ինչ մեծ կտոր կտրեցի։ Ախր բույով այդ տորտը ոնց կտրես, մեկը 10 հարկն ես վերցնելու։ Ժողովուրդ ջան, ո՞նց ենք պատրաստվում մայրերի տոնին։ Ո՞նց եք պատրաստվում։ Իմի ջանլոց էստեղի մարդկանց համարանի։ Ես տոնս մայրիկին դուրս եմ տանում։ Հա։ Հայևանը սա մայրենա։ Մենք ինչ ենք տանում, դու ինչ ես անում մայրերի տոնի ասի։ Ես։ Հա։ Երեխեքը փաստորեն այստեղ չեն։ Պետք է աշխատի։ Մամա ջան։ Չէ։ Հա, երեխեքի երկրում կարող է մայրերի տոն չի եսում։ Հա, Հունաստանը։ Չեմ էլ հիշում արդեն։ Այնտեղ մի քիչ ավելի սովետի տոն է։ Հա, ջան, Չէ, թողնում այդ եկոնոմի ենք անում, ես ես անտուն ենք տանում։ Հետը տունա տանելու, մի սպանջ էլ, մի սպանջ էլ հետը տանի էլի լավա։ Այդ էլ սպանջ էլ հարակ, որ ես ես։ Նայ, Անահիտ ջան, հիմա սվաղի դաս չի, մենք ես լիք հետ կմշկում։ Ես մա սվաղի դաս եմ ուզում, ես չեմ հասկանում։ Միչեմ ամսի 28-ը դիմանաս, որ սվաղի դաս ես սկսեմ։ Բայց 25-ին իրավոտ կոշիկի դաս է, Անահիտ։ Մյուս ամսի 25-ին կոշիկի, ես ամսի 28-ին արդեն խորացված։ Օ, ես մայիսի 28-ին էլ դաս ունես, մայիսի 28-ին։ Օ, բասա տեղ եք, արդեն ունես աշակերտները։ 25-ին այո, master class է, այսինքն մեկ օրվա դաս ենք տնում։ Ու աշխատում ենք շատ մարդկանցով, իսկ էսի արդեն խորացված դասայթում մասնակցում են 4-5, նայած քանի հոգի կարող են։ Ո՞նց ես ուզում ես աշակերտներ չասեմ, որ աշակերտներ կարող են ուզենալ դիմել սվաղի դաս։ Դե, թե կհասցնեն, մենակ սվաղի դաս չի, ընդհանուր կրեմի դասը ստարտանում։ Առաջին ստարանը ես եմ ստանում։ Անհայտ առաջին ստարանը լինելու մայիսի 28-ին դաս ունես դու։ Կրեմի դաս։ Կրեմի մենակ կրեմը մենակ 28-ին է, 29-ին ուրիշ դասը։ Օ, շատ հաճական։ 3 շաբթի, 4 շաբթի օրերն է միայն դասը կայանում։ Շաբաթը 2 օր է կայանում։ Կրեմի դասը տևում է 5 օր, 5 դաս, դասի տևողությունը 3-ից 4 ժամ ժողովուրդ ջան։ Ու հետո արդեն միանում ենք ֆոնդանտի, որտեղ եթե կրեմի չհասկացանք, հաստատ ֆոնդանտ չեն կարողանալ։ Հետաքրքրվողները զանգեք Էլային, ավելի մանրամասն կասի կպատրաստի, ու ամենա հետաքրքիրն ու ամենամեծ առավելությունը, որ Էլայի մոտ որ ավարտեցիք, ինքը ձեզ աշխատանքի է տեղավորում։ Դե եկեք
մրցեք, ով ունի այսպես ձի, թողա Էլլայի հետ մրցի։ Պարզապես բեկրիներում գիտեն, որ ես աշակերտները միշտ ունենում, միշտ ինձ դիմում են, ասում են հենց աշակերտ լինի ինձ ասեց, ես էլ հենց աշակերտ լինում ա, ճիշտ ասած հասխանում եմ։ Ձերից ձեր են խլում Էլլայի աշակերտը։ Որովհետև մեր Կալիֆոռնիան սահայրը բիզնեսներ են դրել, բեյքրիներ են դրել ու լիք դիզայներների կարիքներ ա լինում, պեստրի սարքովների։ Իսկ է պատրաստում դիզայներներին ամենալավ ձևով այս աղջիկը։ Բոլոր գաղտնիքները ժողովուրդ ջան, ով կուզի, ցանկանա, զանգարեք, բոլորիդ ինչով կարամ կօգնեմ։ Օքեյ, գաղտնիքները։ Գինի դեմ ես ու դուք ճանաչեք, չէ՞։ Էլլայն չենք տա։ Չէ, Էլլայն չի կարելի։ Էլլայն չի կարելի։ Գործա։ Անահիտ։ Թեթևակեմ։ Թե դնեմ է Անահիտ։ Թեթևակեմ Անահիտ։ Բարի։ Թեթևակի։ Այսօր թեթևակի, ես քեզ ցույց տամ, որ մենք այդքան շատ ուժեղել չենք սվաղում։ Այդ ես եմ անում։ Այդ ինքն է գիտին, այդ ես սովորացա, որ չի գիտի։ Այս սվաղից եմ անում։ Գիտե։ Professional or sense։ Հա, ես գիտեմ, ինքը իմ հարսանիքի քեյքերն ա նայում, ինքը գնում ա գիտի ինչ ա ուզում։ Սքրինշոթ անում, ասում ա այս քեյքը պետք է հենց այն սովորցնես հենց։ Քեքը ես չափսը ինչքան ա շատ լավ չափսը։ Ես ինձ միշտ լավ աչկաչափս ունեմ, ժողովուրդ ջան։ Աչկաչափսը լավ աշխատում է։ Մեկ-մեկ ինքս ինձանից բախում եմ, այնց ճիշտ էս 100% անոթ չափս եմ լցնում կշերքի վրա, ու հետո զարմանում եմ, ասում եմ կան ես ուրեմն։ Մեկ-մեկ լինում ա, զգում եմ։ Ինչ ենթարկվող ա շոկոլադը։ Շատ լավ շոկոլադ ա, դրա համար գերադասում եմ միշտ սրանցով աշխատել։ Նյուզելանդական, հա։ Այո, նյուզելանդական չոկլետներն ա, ամենալավ չոկլետներն են։ Ես շատ եմ սիրում։ Այո, սպիտակ չոկլետ ա, Անահիտ ջան։ Գույները ես եմ տվել, ինչ գույն ուզում եմ ներկում եմ։ Ընդ որում այս գույներից որ խոսացին, կասեմ, լալի փափեր, քեքփափսեր, անում ես, ու քեքփափսի դասեր անում ես։ Հա, 9 տարեկանից 14 տարեկան աղջիկներն էլ շատ են սիրում։ Քեքքերը, քեքփափսերը, սպանջտխելը, քեքի դեկորեյշն, մամաների։ Հա, ունեմ շատ երեխեք ունեմ, մամաներ սպանջերի։ Մամաները չգիտեմ, բայց երեխեքի հետ ավելի հեշտ է աշխատել հենց։ Հա, ես էլ եմ սիրում երեխեքը ավելի, ցենց եթե սիրում ա, գալիս ա փորում ա մեջը ու հաստատ բոլորն էլ սիրում են։ Աղջիկ երեխեքը բոլորն էլ սիրում են։ Պատկերացրու, որ 14 տարեկան երեխեն կարողանա քեյք դիզայնանալ։ Մամունես օրատ նշան։ Հիմա վերջացրել եմ խումբը երեխեքի, բայց որ սկսեմ, ելի լուր տա։ Դու կբերես Թարմիկ ձեր։ Թե պատրաստություն եմ տեսնում, կտրտեցիր, հա։ Մաքրեցի սկողքը։ Սիրուն մաքրություն ես անդքու առաջին տորտը երբ ես պատրաստել, ասենք, փոքրուց մանկուց ուզում ես ստաժը սիմանաս։ Հա, ստաժը դեմ ուզում եմ անհամ։ Հարցեր եմ տալիս խիստ հայկական։ Այո։ Օքեյ, ես քեզ պատմեմ, որ մեր հարևանուհի շատ լավ աղջիկ էր, սովորում էր, ինքը 13 տարեկան էր, ես 11։ Հետը հարևանություն անելով գնում էի, խաղում էի, վարդեր էինք սարքում, զամբյուղ էր գործում, վարդերը բիսկվիտ էինք թխում, ինքը գնում էր դասերի, ես էլ հետը 2 տարի իրանից փոճուր էի, հետո ինչ եղավ, 14 տարեկանում առաջի հարսանիքի քեքը ես սարքեցի իմ մորուրիս ընկերուհու, չէ, մենք փող չենք վերցրել, որովհետև լավ ենք ապրել, պապիկս էլ չի սիրել, որ ես մեկից փողերցեմ, բայց իրանք սիրել են, որ ես էլ անում եմ։ Ու պարտ էին ասում, որ 14 տարեկան աղջիկ սաղեք հարսանիքի կրիչի պալատի մեջ։ Չէ, ես որ իմանայի ես բաղը մյուս որ քեյք դիզայներ եմ դառնալու, հաստատ այդ քեյքը կպահեի, բայց սա հարսանիքի պտիչիները, հանիները ես սարքեցի, ու հլը 4 արգանի բոտերի վրա են, կհիշեք սովետի վաղը, 4 արգանի քեյք։ Պիսոպնի քեյքի սարքերով, ճիշտ է։ Հա, 14 տարեկան ես առաջին։ 14 տարեկանում առաջին քեյքս լուրջ տորտ եմ սարքել ու դրանից հետո լաջացել եմ։ Ու գնացել եմ։ Ու գնացել եմ, այդտեղից սերը գնացել եմ, խորացել եմ։ Ու հետո արդեն խորացավ, երբ որ Հունաստան,
Եվրոպա։ Դու ասես Վրաստանում ես առաջին տորտը ցարքել։ Հա, Վրաստանում եմ ամեն։ Դե իմ անենց հասկացվել, որ ես մի 4 երկիր ապրել եմ, չէ՞ եկել եմ Ամերիկա։ Հա։ Բայց ամբողջ Եվրոպայում եմ շեֆերի հետ եմ աշխատել, շեֆերի հետ փորձի փոխանակում, դասեր վերցնել, Ֆրանսիայի, Իտալիայի բոլոր ամենալավ շեֆերի հետ աշխատել եմ։ Ու ցենց համեստ ինքը որին բան չհարցնես, սուսպս գլուխը կախ իրա գործը կանի։ Դե այ մա ասում ես արի մաքրես, դե մի հատ լավ քեյք ամենք ասում են։ Այո, հիմա առիթ ա եղել, համադրձնեի ոստնանում, համեն մի քիչ իրան սկսում ենք ավելի մոտիկից ճանաչել, ավելի շատ սիրել։ Երբ որ մարդուն սկսում ես ճանաչել, ու հատկապես գնահատում եմ քո այդ համեստությունը, իր մեծահոգությունը, շռալությունը։ Մի խոսքով Էլա ջան, լավն ես։ Որ հիմա գինի ուզեի, գինով կենաց կխմենք, բայց թե եք ուզում, թե եմ գնում։ Չէ՞։ Մերսի շատ, մերսի։ Որ ցուրտա գինի չես խմել, գինի ես որ խմում եմ, սա լավ տակություն ա գալիս, չէ՞։ Ես աչքիս գինին լավ, ասես շատ սիրել ես, հա։ Սաղտեղի գինիները փորձի, որ հետո գնանք Հունաստան։ Օ՜, Հունաստանի գնալու, վերջում քեֆը Հունաստանում ալնելու։ Լավ, Հունաստանի թխածքը։ Պապա Հունաստանում ա մինչև հիմա, չէ՞։ Պապա Հունաստանում ա։ Հունաստանում ապրում են։ Հետո մի անգամ դաստի հունական թխվածքների։ Հունական թխվածքներ է սա։ Հա, հունա հայեր էլ կան ստեղ շատ, որ օրդերներ են տնում։ Հունական թխվածքներ են տնում, բուղացա, իրանց նոր տարվա քուքին դնում են խուրապիա է կոչվում, մեկ էլ մելո մակարոն է կոչվում, ձեր մակարոնի հետ չխառնեք, ինքը լրիվ արաբյան սթայլի նման է, քուքի էփվում է, հետո կծվում է շիրայի մեջ։ Ունենք տրեղոնակյա, այսինքն ֆիլոյով երանգյունի է, մեջը քաստր կրիմով։ Շատ բուղացա, ամեն ինչ քեի հետ լավ կգնային ասացները, թե մա ասում ես ասում։ Լիքը բան է դա, ժողովուրդ ջան։ Իմ հոյներին էլ ասեմ, Սաղապոպոլի բարևեցի, ասեցի բոլորից սիրում եմ։ Դուք որտեղ լինեք, ես ձեզ սիրում եմ, իմ հալավ քեսը հույնա։ Հալավ քեսը մեծ կարևոր քեսը, պապան։ Այսինքն պապան հույնա, մաման հայը։ Ազգանունը չա, կներես էլի։ Դիմոպուլո։ Ու Դիմոպուլոյ ազգանունը։ Այո։ Չենք մտածի։ Ինչ չենք մտածի։ Ոայ, Էլա ջան։ Մեծ հույն դելանա էլի։ Չէ, հեղին ջան, ասեցի, հիշում ես անցած ծրագրին, որ ասեցի մամայիս աչկերը, քո աչկերին մոտիկ գույնը եղել, ինքը ավելի շեկա եղել, կանգուր մազերով ես սև, բայց հավատա տատիկս հենց սենց ա, սև։ Պապան ես քաշել։ Պապան, հա, պապան հենց հույնա ու սև ու կա, իմ նման։ Հպահեր։ Պապ ջան, ես քո նման, դու իմ նման չէ։ Հա, քո նման չի։ Պապան արդի ծով տվելով չես ուզում բարևել, ասեմ կարող եմ պրիվետ պերիդաց անել։ Հա, պապ ջան, ասեմ, որ քեզ շատ եմ սիրում, շատ եմ կարոտում, հույսով եմ, որ շատ շուտով մենք իրար հետ կհանդիպենք, մեր կարոտները կառնենք, գիտեմ լացելու ես, չլացես, թե չէ ես եկ լաց։ Հա, չէ, լացել չկա, վերջ։ Հիմա գիտես քանի մարդ ա լացելու, որ հեռվում են, ծնողում կարոտել։ Ճտեր, իմ բալիկներ, ես ձեզ շատ եմ սիրում, Ստել ջան քեզ, Մաքս ջան քեզ, իմ լավ փեսա քեզ, սա էլ սիրում եմ։ Աթորնիկները։ Երախեք ջան, շատ լավ փեսա ունեմ։ Հա։ Շատ եմ սիրում իմ փեսային։ Ինչ անունը փեսային։ Բահանա իմ փեսային։ Բահան ինչ լավ անուն ունի քո փեսան։ Բահան փոքրից սիրել են, ինքը ու իմ աղջիկը իրար սիրել են։ Վերջում էլ իրար առել։ Դե հա բաբա, երար սիրուն բաբա կարմ։ Փոքրիկ հեքիաթա, իրան փոքրուց սիրել են, աղջիկս Հունաստանից։ Աթինա քեզ որ դրել ես Թորնիկի տանը։ Թորնիկի սանունն է Աթինա։ Ես էլ որ Հունաստանից եմ, շատ եմ ուզում, որ հասկանամ բոլոր դույները։ Ես ձեզ սիրում եմ, ես ձեր եմ, ես ձեր հետ եմ։ Ես շատ հույն կաստմերներ ունեի։ Էստեղ։ Հունաստանում էլ էս։ Գալիս էի մենակ հաճույք էի, հա, Հունաստանում էլ հենց շփը մեղել։ Աշխատել եմ ամբողջ բեյքրիների պրեզիդենտի մոտ, այնտեղ բոլոր բեյքրիները պրեզիդենտ ունեն։ Պրեզիդենտն է որոշում հացի գինը, պրեզիդենտն է որոշում։ Պրեզիդենտ էլ անվանում են։ Այո, բեյքրիների պրեզիդենտ, ինքը գնում է Աթենք, մասնակցում է բոլոր պետական ժողովների, պետությունը ինչ հարկեր ու գներ ու ամեն ինչ նշանակում է, այդ հարկերով են արդեն իրանք օրենքը, հա, օրենքը դնում են, ոչ մեկ չի կարող խախտի իր բանը։ Իրա մոտ աշխատել ենք,
Ես էլ ամուսինս եմ։ Ես խոսքով են որ ասում են շատ բան գիտես, ես որտեղից գիտես, հենց էլ է այն, որ հիմա պարզեցինք ես քան բան որտեղից գիտի մերելա։ Բա ամբողջ կյանքում Իտալիա սովորելը։ Ֆրանսիա սովորել եմ կարամելի գործը, այսինքն կարամելի գիտեմ, Գերմանիա օգնել եմ բիզնեսներ են բացել, Գերմանիա, Բուլղարիա, Այսօր կարմիր օր է։ Մամաներ ջան, ձեզ սիրում եմ։ Բոլոր մամայի, յանի մամա բառը ծանուշ բառ կա, Մեկել մայրիկ բառն ամենաանուշը։ Կյանքի ամենահավատարիմ, անդավաճան, չգիտեմ։ Ես իմ մամային շատ եմ սիրել, իմ մամայի չկա, բայց հիմա իրատեղը պապասը։ Ես էլ իմ պապային այսօր չնորավոր եմ։ Ես կինը։ Լինա ինչ ենք հանում, ես իմ համար Father's Day-ա։ Իմ մոտ Father's Day-ա։ Պապճան, տոնը չնորավոր։ Մեկա ատեղ չեմ հիշում, ինչ ա կատարվում։ Արի ծաղիքներից հանենք։ Մենք ինքնուրույն հանենք, թե տանդ դու ոնց որ քո երկար մնացին, կոչերը միչ երկար եմ կտրելու։ Ես ամաչում եմ, որ ես ասեմ երեխեք, ես բեստերից մեկն եմ, որովհետև ես այնպես բաներ եմ անում։ Ես մի հատ համեստ եմ։ Նայ։ Ասա, գիտեմ։ Գիտեմ։ Քո գործը ցույց է տալիս։ Այո, շատ դու քո մասին։ Նայ։ Հիմա ես թազա պլան եմ գրում։ Բաների master class-երի։ Այո։ Ոնց որ չես նկարում, դու նկարիչ չես, բայց կարողանաս նկարես, հասկանում ես, տեխնիկներ գործում ունի, հիմա ես էլ այդ եմ անում, հիմա հենց այդ դասերը դրեցի, շուխուրը դու կտեմ, ծնում ես, ես կոշիկը հենց շատ մարդիկ չեն կարողանում, բիզնեսի տերերը չեն կարողանում հարգը հասկանան, քանի հարգը, քանի հոգու, ասմա օրինակ եմ ծառայում։ Օրինակ եմ ծառայում։ Ինքան մարդիկ կան։ Ինձ թվում է լավ եղավ երեխի։ Շատ։ Մամաներ ջան, հատուկ ձեր համար։ Քեյքը, ծաղիկները, կոնֆետները, այս սաղթանգնվերները ձեր համար։ Կարևորը սաղթանգ։ Կարմիր։ Իմ սիրած ծաղիկները տեղում երեխեքի սիրում։ Իմիջանից ես թեմայից դուրս չեմ, ոնց որ իրար այդ խոսացածը մենք հեղինակ կարմի կոշիկ իրար է։ Բոլորս հարմարդը պետք է զուշ, անայտը կարմի ժակետ ունի, ուղղակի չի հակնում։ Անայտը կարմի ժակետ, ես թե եմ դեմ, ես թե եմ ունենք, առանց տորթե ման հետ պասները, որ պատնում է իր հունական, դրանցով լավ թե կխամներ, բայց քո էջում չեմ տեսել դրանք։ Դրել եմ հեղին ճան, կա մի քանի էտ պասքներ, թե պածա։ Մենյու գրես, ունենք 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 ուն
շատ մարդիկ ինձ դրա համար է ասել հաճույք ստանալու համար գալիս են դուք։ Սփորսվեն։ Այո։ Իմ համար սատարող։ Հետո լինում է, որ երեխեքը գալիս են ասում են Լենարի, ռուսերին են ուզում ցույց տան, չեն հասկանում։ Իսկ մի քիչ երեխեքը ստեղից ծնվածները, ո՞նց կարող են ռուսերին հասկանալ, ու քո երեխեքը հասկանում են։ Գայո, դա ամենից դա, ի՞նչ, հա։ Բայց հենց մի հատ ուրիշ ազգի, մի հատ էլ իտալացի ունենք, գալիս է։ Ես ու ինքը իտալացի, ես ույն։ Մենք անգլերենով մոտավ էր խոսում ենք, բայց ինքը գիտի, որ հույնն ու իտալացին եղել են եղբայրներ։ Հասկացար, կռվել են, ինքն գնացել է իր համար Իտալիա, առանձնացել է։ Մեր դրա համար մեր ամեն ինչը նման է իրանց։ Էներգիան էլ է նման։ Հա, մեր նախշերն էլ է իրար նման։ Ամեն ինչը իրար նման է։ Ինձ քո ժողովուրդ ջան, հունաստանցիներ, ես ձեզ շատ եմ սիրում, որտեղ որ լինեք։ Հունաստանում էլ ով ինձ գիտի, բոլորիդ բարևում եմ, բոլորիդ շատ սիրում եմ, բոլորիդ հիշում եմ։ Ինչ ասեմ, իմ երեխեքին էլ սիրում եմ, պապ ջան, քեզ էլ շատ կարոտել եմ։ Լաց էլ չլինի։ Չէ։ Շուտով հանդիպում ենք։ Շուտով հանդիպում ենք։ Ապրես։ Նենց որ այսօր էս կամը Mother's Day-ին հույսում եմ բոլորը թափեք մնացել։ Երեխեք ջան, սպասեմ բոլորիդ նամակներին, կոմենտներին ու էս շատ հեշտ քեքին, շատ հեշտ ու սիրուն, շատ հեշտ։ Գույները դուք ընտրեք, ծաղիկները փոխեք, բարդեր դրեք։ Ինչ ուզում եք դրեք։ Ես ձեզ տվեցի միտքը, դուք ինչով ուզում եք արդեն կողմնորոշվեք։ Կողմնորոշվեք։ Արդեն դուք եք ձեր տորթիները։ Սպիտականներ, ծաղիկները գույնավոր։ Այլ արդեն օլչակլետի վրա աղշեր էլ կարասանես, գոլդել կարասանես։ Հիմա ինչ որ մի բան կարասանես։ Դու ասել խոսալով ինձ դե մեր օպերատորի մասին սարքեց։ Կա, մենք ինչքան էլ գեր քեյք սարքենք, մեր օպերատորը շատ սիրուն անելու, բայց քեյքն էլ է սիրուն, պոդիումի քեյքը։ Պոդիումի քեյքը։ Այո։ Նայես չի որ ինքը ամեն տեղ կա։ Ես այս տուն չեմ տեսել, հա։ Հա, չէ։ Հա, չեմ տեսել։ Այս կոնկրետ այս ձևն ու այս տեսակը չեմ տեսել։ Տրիվադնում։ Համար տրիվադնում։ Տրիվադնում։ Քեյք կամ ծաղիկ։ Էնպես որ լա երախոսի համարը ներքևում թողնելու եմ Mother's Day special-ը չմոռանաք։ Օշիկը պատվիրում եք 10 հոգանոց քեյքը նվերա տալիս, բայց ինչեւ Mother's Day չուշացնեք։ Հետո որ մյուս շաբաթ զանգին ասեն Օշիկի հետ տոթին դու չես տալու։ Չէ, չէ, չէ։ Կյանքում չհավատաք։ Չէ, ես էլի զուտ մամաների համար։ Մամաներին շատ եմ սիրում։ Իմ մաման չկա, հույսով եմ, ով կզանգի, ես իմ մամայի քեյքը իրան նվեր կտամ։ Վերջ։ Ապրես, անյան հագան եմ քեզ։ Ապրես։ Այսինքն հավեսով ջիգյարով ասել եմ խոսալով միշտ ծիվիշնիկ են խանելու։ Հա, ծիվիշնիկները շարունակվում է աչքիս։ Հեսա թեյը դնում եմ, աղջիկներով նստում թեյում ենք։ Մի քիչ են տեսի դեմից բամբաս ենք ասենք խոսանք։ Օր անցավ գնաց։ Ապրես, շնորհակալ եմ քեզանից, եկար չմերժեցիր։ Նորից չսկսեմ գովքս, արդեն լավ էր, այս անգամ մի քիչ շատ խոսեցինք, ծանոթացանք, շատ հաճելի էր, ոնց որ ավելի բացվեցինք, կիսվեցինք, լավ մնացեք, կտեսնվենք։ Բոլորիդ, Happy Mother's Day! Անահիտ, Happy Mother's Day! Անահիտ, ամաչում է, անահիտ, լուչ, ավերա, ոկե, թե եզ ենում է, երեխեք։